չի տոն բացասական, որը կարող է ճկավոր երկրի պայմաններում լինել կամ ինչ որ ժողովրդաբար երկրները փորձ ունեցող եւ այլն։ Կոռուպցիան եղել է, ով է ասում, չի եղել։ Չի եղել այն մասշտաբները, չեն եղել այն գործարանները, ավազակապետություն չի եղել։ Առանձին-առանձին բացասական գերեվույթներ եղել են միշտ։ Ով կարող է ասել, կոմունիստների ժամանակ չի եղել, եղել է բայց ինչքան բացասական երևույթներ են եղել եւ այդ թվում նաեւ կոռուպցիա։ Կոռուպցիան միշտ է եղել, բայց չափերը կար եւ կար այսպես ասած այն ինչ որ տեսանք հետո այդ վերջի 20 տարիներ մենք տեսանք խայտառակագույն կացություն։ Ես կուզեմ ասել, որ բոլոր ժամանակներում նման բաներ կարող են լինել, բայց ազգային անվտանգության սպառնացող ճապերի չեր հասնում։ Մենք տեսել ենք, որ Հայաստանի հանրապետության քաղաքացին ստրուկի կարքավիճակով է Հայաստանում, իայն թե անձնագիր ու ներ այդ երկրությունը, եւ ինքը ստիպած է լքում երգիրը, որը որպես օտար ապերում բնակություն հաստատի, մեկ կտոր հացի համար, կամ գնում է այն մարդիկ, որպեսի փող աշխատեն ընտանիքը պահելու համար։ Սա անորմալ երևույթ է։ Եթե քաղաք կյանքի պայմաններն են Մի բանա, երբ որ պատերազմում է երկիրը, գտնվում, ինչ որ մի բնական աղետներ են տեղի ունենում, եւ լրիվ ուրիշ բանը, երբ որ կյանքը արդեն նորմալ պայմաններ է հաստանակ տարած, պետությունը եւ ընկնում է այսպես պետության անձնալ այդ պատասխանատուները պետության համար, այդ թունն է փոքեր մի դե առաջինակ հանցագործներ են եւ արթարության հենց վերականգնումը ապտպական երբ որ դրանք կստանան իրենց պատիժը նաեւ դրա մեջ է կայանում ես այդպես էլ եմ դիտում որ միայն թե 6 լու համար որ մենք այս գործը ընդաց ենք անում մենք պետք է արցանագրենք հաղթանակը Ախտանակը կկնի ամբողջ ազգին այն ժամանակ երբ որ այդ հանցագործները կangkնեն մասնավորապես այսօր ես խոսում եմ Գարեգին Բ-ի մասին կangkնեն արդարադատության առաջ Ժողովրդի քանի որ չեն գործում Հայաստանում ոչ դատա, դատարաններ չեն գործում Հայաստանում ոչ մի ուժային կառույցներ ընդրանք բոլորը կաշառված են նրանք բոլորը այն մարդիկ են Հեն ըն ռեժիմի այդ բռնատեր ու բռնապետության մասնիկներ կազմեն սաղ վախտը։ Եվ այսօրվա վարչապետը աստորեն, երբ որ նույնիսկ ինքը փորձում է ինչ որ, այսպես ասած, իրականացնել արդարադատությունը, իր մոտ ոչինչ չի ստացվում, դուք տեսաք, թե 2.5 տարուց ավելին ինչ եղավ։ Բռնեցին ու բռնեցին դրանց բաց տողեցին հետո։ Ինչո՞ւ։ Այո։ Վարչապետ ուզում էր ամեն ինչ փոխել, չէ՞, կարողացավ չի եղճը։ Ես կարծում եմ այո։ Այո։ Միգա ինքը չի կար թիմ թիմ չունի, այդ մարդը չունի այն թիմը, հա, կադրեր չունի, թիմ չունի, որ կարող էր ինքը գար, եւ այս բոլոր մարդկանց ինքը պետք է մեծից փոքր պետք է փոխեր։ Դուք հասկանում եք սաբոտաժ է տեղի ունենում։ Տեղում սաբոտաժ է։ Ես նույնը կարող եմ ասել, որ Գարիգին բնել, գիտեք, ինքը սաբոտաժի զոհ է, ինքը Չնայած որ երբան, չէ, ոչ, ոչ, դուք չեք կարող դա ասել դեք ու չի։ Ինչի՞ դներ է։ Գարեգինի պարագայում, գարեգինից առաջ մենք ունենք հզոր եկեղեցի, առաքինի եկեղեցականներ։ Մենք ունենք առողջ մտնոլորտ, այո, եկեղեցում։ Մենք անհատականություններ եղել են բացասական, ինչպես որ ցանկացած եկեղեցում ցանկացած ժամանակների մեջ, դա պատմությունը կարող է ուսումնասիրել։ Բայց այն չի գրել զանգվածային բնույթի Իմ առողջ քո ինչի մասին է։ Քոսքը գրում է այն մասին, որ հիմա համակարգային զանգվածային հիվանդություն է դա դարձել։ Այսինքն ինքը եկեղեցին բարակել է։ Ինքը եկեղեցին հիվանդացրել է եւ այդ իսկ պատճառով առակելության մեջ չէ, այլևս եկեղեցականը զբաղված է լրիվ այլ խնդիրներով։ Ես ես մի օրինակ ցայտուն բերեմ։ Իր կամակատարներն են, օրինակ Հայ կոմիտաս Բարթապետն իսում։ Պատարակի ժամանակ խոսում է ինչից։ Խոսում է նրանից, որ վաճառված է Արցախը Հայաստանը 5 միլիարդ դոլարի դիմաց։ Դուք հասկանում եք սա հանցագործություն է, բայց այս մարդը, ի՞նչ է, ո՞ ինքը մեղավոր չի։ Այս մարդուն ես չեմ կարող մեղադրել։ Գիտեք ինչի՞ համար, որտե՞վ նա անթամենը խամաճիկ է։ Նա հլուհնազան ծառայում է Գարեգին Բ-ին, եւ եթե նա դա չաներ, իրեն կհաներ կշփրտեր փողոցը։ Մենք ճշտում հասկարելի է, մենք ճշտող հարց։ Խամաճիկի, որովհետև ասում է, որ 5-5 միլիարդով վաճառված է, թե Խամաճիկի, որովհետև ինքը Գարեգինբի մэр զավոնն է։ Խամաճիկի, որովհետև նա չունի իր սեփական կարծիքը, իր դիրքորոշումը, նա ընդամենը խոսում է այն, ինչ որ իրեն հանձնարարում են։ Եթե եթե Սերժի ժամանակներում լիներ, Et nuin hay komitatsi, yelutnere qarogh bacem tesnak a. Robert Kochyanin na Golasankov es bagov. Yev yas millionner tvetsin, tarber hegynakutyunner, miliardaterner, yev gidek inch, eto hashiv, yete pahanjume nuynisk sportis. Yes yes mek orinak berem. Uremen ter yev tikin Amusinera yek an matenadaran vor karutsvec, ha, Echmiadznametch. Astecin vor k'in'a skses boral it հանդիսության եկան երբ որ բացումներ ասես մեկ այսքան փող են գծվել ամուսնուն է ասում ասում սա է եղածը սա է եղածը ամուսինն է կնոջը ասես դու ասես լերի լերի չասես դեպի լերեն այսինքն ինչ որ նվիրատությունը այ նույնը պատերազմն է այս դեզասեմ կարوريا պատերազմը գրպանվել է 16 թվականին այս պատերազմի ժամանակ գրպանվել են մեծ գումարներ եւ հասկանում եք այս պիսով ի՞նչ է տոտալ թալան է գնացել Որտեղից են այդ բիզնեսները, որ Գարեգինն ու Եզրաստուն են։ Աշխարհով 1 բիզնեսներ ունեն։ Որտեղից այդ ունեցվածքը, չէ՞, որ Նիկոլ Նիկոլայ Ցատուրյանը համտեսիքա մի քանի տարի առաջ հերոստատեսությամբ եւ ասես ոլիգարք կաթողիկոսով ո՞րն է։ Այսինքն դուք հասկանում եք, երբ հալածեցին այս մարթուն, այս ինտելիգենտ մարթուն հալածեցին միայն արթարության համար, որ ինքը ճիշտը խոսեց։ Այդ ոլիգարխը եթե մեր կյանքի մեջ նույնիսկ կա դա արդեն բացասական երևույթ որով է որովհետև այն երկրի մեջ որտեղ կային խորթային միության կարկերը եւ այդ կարկերը փլուզումից հետո անկախությունը կերտվեց այնուամենայնիվ իրենց նախնիկները միլիոնատեր չէին <body> դրանք են միլիարդատեր դառնան հա ուրեմն այստեղ կանազնվություն ուրեմն ճանապարհ արթար չէ ուրեմն հարկերից խուսափել են դրանք ուրեմն դրանք չեն վճարած պետության ինչ որ պետք է տային, այլապես միլիարդ հատեր ինչպես պետք է դառնային այս մարտի։ Իսկ Եկեղեցու Կարագայում սա միայն, որտեղ եկեղեցին դա կոմերցիոն ինչ որ կարույտ չէ։ Ուրեմն սա զբաղված է եղել Փալանով, ինք հաղքատ մարդ է։ Գյուղից, 4-րդ совխոզից ծշվարական ընտանիքի Զավակ գն է։ Ինքը եղբայրը նույնն է, հա, Զորով ելել է հայրը, ին հանգուցյալ հայրը Գրիգորը পেরելջ ճեմարան այդ մայրն էր որ տեսելա որ տղաներին տարելա ճեմարան անկողին ընկավ դարդից որտեղ գիտե տղաների խառնվածքը որ նրանք խարջը չեն այսպես ասած հոգեոր կյանքի սա եղելու Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։ Հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրությանը։